Արցախի հանրային հեռուստատեսության եթերում Ազատ անկյուն հաղորդաշարն է։ Բարի երեկո, բարեկամներ։ Ազատ անկյունի տաղավարում այսօրվա իմ զրուցակիցն է Արուս Մկրտչյանը, նույն ինքը DJ Վակցինան, ով Հայաստանում իգական սերի ներկայացուցիչ միակ DJ-ն է, հանդես գալիս հաուս ոճում։ Սիրով ողջունում եմ քեզ, Արուսիկ, ուրախ ենք քեզ տեսնել Արցախում, ուրախ ենք քեզ տեսնել նաև մեր տաղավարում եւ կարծում եմ այսօր շատ հետաքրքիր զրույց է մեզ սպասվում, քանի որ ինչպես արդեն նշեցիք, Հայաստանում միակ DJ-ն եք, ով օրերս է ժամանել Արցախ եւ այստեղ փորձել է հետաքրքիր երաժշտական փաթի կազմակերպել, դուք հրավիրվել եք այստեղ եւ ճիշտ է, մենք չկարողացանք ներկա գտնվել երաժշտական փաթին, ցավոք իհարկե, բայց արձագանքները միանշանակ դրական էին։ Եվ այսպես, Արուսիկ, ես նախքան հարցազրույցը սկսել առաջարկում եմ դիտել տեսանյութ, այնուհետև կվերադառնանք մեր տաղավար ու մեզ հետաքրքրող հարցերի պատասխանները կստանանք։ Խնդրեմ, տեսանյութ մեր եթերում։ Կես գիշերն անց սովորաբար մարդիկ քնում են, սակայն արդյոք բոլորը։ Օրվա մութ ժամերին հասարակության այն խավը, որը սիրում է զվարճություններ ու ուրախ ժամանց, շտապում է ակումբներ։ Ակումբային կյանք եւ ակումբային հասարակություն արտահայտությունները ժամանակին շատ օտար էին հնչում, սակայն այժմ իրավիճակը փոքրինչ այլ է։ Եթե դիտարկելու լինենք Հայաստանում ապրող երիտասարդների տեսակետները, ապա կհամոզվենք, որ ժամանակի հետ մեկտեղ մեր հասարակությունն էլ սկսել է հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում ակումբային կյանքը։ Նրա հանդեպ հետաքրքրությունն էլ ժամանակի հետ է մեծանում։ Բացի այն, որ մենք արդեն ունենք կայացած ակումբային հասարակություն, ունենք նաև նրա լավ ու վատ կողմերը նկատելի դարձնելու հնարավորություն։ Շատերը կարծում են, որ ակումբը ասվածը մի սենյակ է, ուր կա միայն ոգելից խմիչք ու երաժշտություն, բայց հենց ակումբի տերերն ու աշխատող DJ-ներն այլ կարծիքի են։ Սա պետք է լինի մի վայր, որտեղ կարելի է լիցքաթափվել, հաճելի ժամանց անցկացնել, ուրախանալ, իհարկե վայելել գեղեցիկ երաժշտություն, ու այս ամենը ոչ ոք չի քննադատի։ Սա ակումբասեր մեր հասարակության մեծ ցանկությունն է։ Ակումբային կյանքի բազմազանության ու պահանջարկի մասին հայաստանյան երիտասարդները մեծ կարծիքի են, իսկ ահա մեզ մոտ այս հարցի մասին խոսելիս դժվար թե որևէ համակցված կարծիք լսենք։ Իսկ ի՞նչն է խնդիրը։ Դե իհարկե, ակումբ ասվածի բացակայությունը։ Ճիշտ է, վերջին ժամանակներս մենք էլ փորձում ենք ինտեգրվել այս բնագավառին, հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում այն, ու կա անհրաժեշտություն մեզ մոտ էլ ունենալ նման ակումբներ։ Ստենդալ ակումբի նախաձեռնությամբ մեծ ուշադրություն է դարձվում ոլորտին։ Երևանի ակումբասեր հասարակությանը հայտնի DJ-ների հրավիրելով փոքրինչ աշխուժացնում է արցախցի երիտասարդության առօրյան։ Հերթական հյուրը DJ Վակցինան էր Արցախում։ Արցախցի երիտասարդների նման ակտիվությունը ապացուցեց, որ մեր երիտասարդներն էլ ուզում են ունենալ ակումբներ, որոնք կապահովեն իրենց գեղեցիկ ժամանցը, զերծ մնալով ակումբային կյանքի ստվերից։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ Ազատ անկյունի տաղավարում այսօր իմ զրուցակիցն է Արուս Մկրտչյանը, նույն ինքը DJ Վակցինան։ Եվ այսպես, Արուս, դիտեցինք տեսանյութը եւ ստենդալ երաժշտական ակումբում էի կորերս հանդես եկել։ Ուզում եմ իմանալ, դա հրավեր էր, թե այո, կարող եմ ասել, որ իմ համար բավականին անակնկալ էր, որովհետև չէի սպասում, որ Ստեփանակերտում այսօրով կա նմանատիպ պահանջարկ, որպեսզի հնչի ակումբային երաժշտություն, չնայած որ ես մի քանի տարի առաջ, այսպես ասած, եթեր էի վարում Ղարաբաղում, Ստեփանակերտում, դա արվում էր իհարկե ոչ ուղիղ եթերի տարբերակով, այլ ձայնագրված տարբերակ էր, եւ այն ժամանակվանից դեռևս փորձել եմ ինչ-որ ձևով ներկայացնել ակումբային երաժշտություն նաեւ Ստեփանակերտում, եւ փաստորեն տարիներ անց արդյունքը այնքանով էր, որ ստացա հրավեր ստենդալ ակումբից, եւ շատ ուրախ եմ իրականում, որ ստացվեց այսպիսի միջոցառում, որը որ իմ համար ինչ-որ բացառիկ միջոցառում էր, բոլոր մասնակիցները, թե կազմակերպիչները, թե ներկաները ունեցան բավականին ակտիվ, ուրախ երեկո ու ստացված, հաջողված երեկո էր, եւ ես շատ իհարկե մեծ հույս ունեմ, որ այս ամենը մենք կկրկնենք մի քիչ անց, մի քանի ամիս անց, եւ ընդհանրապես ստենդալ ակումբը Ստեփանակերտի երբ եթե միակ այդպիսինն է, եւ ես շատ ուրախ եմ, որ հենց այդ ակումբում հանդես եկա։
Ասեմ, որ սկզբում մի քիչ վախենալու էր, որովհետև ես ծանոթ չէի այստեղի պահանջարկը, թե ինչ երաժշտություն են նրանք սիրում, ինչի տակ նրանք ավելի մեծ հաճույքով կպարեն, բայց երևիտը 10 րոպե ամենաշատն էր պետք ինձ, որպեսզի հասկանային նրանց հետաքրքրությունը եւ փոքր հուշումներից հետո ես հասկացա, թե նրանց ինչպեսի երաժշտություն պետք է մատուցել եւ 10 րոպեից հետո մոտավորապես 3.5-4 ժամ non-stop հնչել է երաժշտություն եւ բոլորը պարել են, հետևաբար այս երեկոն միանշանակ կարելի ասել, որ Ստենդալի երևի լավագույն երեկոներից մեկն էր, որը որ շարունակական կլինի։ Այ Արուսիկ, դու մասնագիտությամբ կենսաբան ես, բայց այսօր աշխատում ես որպես DJ։ Ճիշտ է, DJ-ի մասնագիտություն երևի նման դպրոց չկա։ Չէ, DJ-ի մասնագիտությունը այսօրը որպես այդպեսին չեն ստանում, բայց քանի որ ես դեռևս շատ տարիներ առաջ արդեն հետաքրքրված էի այս մասնագիտությամբ, եւ կարելի ասել, որ ես կյանքիմ կոչել իմ երկու երազանքները, դա կենսաբան լինելն է, ես ավարտել եմ կարմիր դիպլոմով պետական համալսարանը։ Ինչպես եղավ, որ այ մասնագիտությամբ կենսաբան Արուսիկը դարձավ հենց DJ։ Ես 17-16-17 տարեկանից աշխատում էի HFM ռադիոկայանում, այսինքն համալսարանին զուգընթաց էի աշխատում, եւ քանի որ ակումբային երաժշտություն եղել է դեռ շատ տարիներ առաջվա սիրած ամենաերաշտություն, որը որ իմ կյանքի ապրելաձևն էր նաև ակումբային կյանքը, ես որոշեցի, որ պետք է նաև ծրագիր վարեմ, իմ հեղինակային ծրագիրը իրականացնեմ HFM-ում, եւ մենք հունվարի 11-ին եթեր դուրս եկանք, եւ ես մեկ օր առաջ որոշեցի իմ անունը, Վակցինա, եւ ներկայացա արդեն որպես DJ Վակցինա բոլորին, եւ սկսվեց նաև ակումբային երեկոների շարանը։ Ու այսպես ստացվեց, որ 2006-ից մինչ օրս հանդես եմ գալիս գրեթե բոլոր լավագույն միջոցառումներին Երևանում եւ ոչ միայն Երևանում, ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, եւ նաեւ պատիվ ունեմ ներկայացնելու Հայաստանը նաեւ Հայաստանի սահմաններից դուրս, ու սա այսպես ասած Հայաստանի Հանրապետությունից դուրս նոյեմբերի հոկտեմբերի առաջին միջոցառումն էր, եւ նոյեմբերին էլ արդեն Ամստերդամ կմեկնեմ, այնտեղ կներկայացնեմ, իսկ դեկտեմբերին արդեն Չիկագոյում մոտ 20 օր լինելու է հյուրախաղեր։ Հետևաբար կարող եմ ասել, որ այս մասնագիտության ընտրությունը ոչ թե պարզապես հենց այնպես հետաքրքրական էր, այլ ես բավականին շատ պոտենցիալ ունեի այն առումով, որ միշտ լսել եմ ակումբային երաժշտություն, ծանոթ եմ եղել բոլոր ոճերին եւ նաեւ տեխնիկապես տիրապետում եմ այդ ամենին արդեն 10 տարուց ավել։ Հետևաբար երևիթե դա է պատճառը, ոչ թե այն է, որ ես միակ աղջիկն եմ, այլ այն է, որ ես բավականին փորձ ունեմ այս ոլորտում։ Ինձ համար մեկ-մեկ բավականին բան է լինում, տխրեցնող է լինում այն, որ մարդիկ շատ անգամ մտածում են, որ ես միակն եմ, դրա համար եմ առաջ գնում, այսպես ասած, բայց իրականում, եթե տղաների հետ էլ հաշվի առնենք այդ մենք փորձենք ինչ որ հասկանալ նրանց աշխատելավոճը եւ իմ, իրականում ես փորձում եմ շատ ավելի շատ աշխատել, քան նրանք, եւ այսպես ասած, ստացվում է, որ երևի թե երեկվա հաճախորդներն էլ հասկացան Ստենդալի, որ ակումբային երաժշտությունը հենց այն է, ինչ ես, ինչով ես ապրում եմ։ Հավանաբար վակցինան էլ կապված է ձեր մասնագիտությանը։ Այո, այո, վակցինան։ Ես որոշեցի, որ պետք է անպայման կապել երկու մասնագիտությունները իրար հետ, եւ ընտրելով բարարանից տերմինոլոգիայի կենսաբանության, որոշեցի, որ հենց այդ անունը պետք է լինի, որովհետեւ ես ներարկում եմ լավ երաժշտություն մարդկանց, որը դեմ է վատ տրամադրության, այսինքն բուժում ենք վատ տրամադրությունը եւ նեգատիվը, եւ այնուհետեւ տարիներ անց, երբ ես նաեւ ստանձնեցի առողջ ապրելակերպի քարոզը, այնպես ստացվեց, որ վակցինա անվան հետ այդ էլ կապվեց, եւ այսօրով դա ամբողջ մի գաղափարախոսություն է։ Այսինքն, ինչպես հասկացա, դու չես աշխատում մի ակումբում, որպես, ասենք, մշտական չես աշխատում, այլ որպես DJ, որպես DJ-ը ես ակումբում երեկույթների ես աշխատում եմ, բայց աշխատում եմ ոչ որպես DJ, այլ որպես art եւ PR տնօրեն։ Երևանի լավագույն ակումբներն եմ ղեկավարել, այսպես ասած, եւ ակումբային կյանքն եք ընդհանրապես զարգացնում Երևանի։ Իսկ որպես DJ միայն հատուկ միջոցառումներին եւ հատուկ հրավերով, ինչպես եւ 3 ստացվեց։ Եվ Հայաստանում փաստորեն, ինչպես նշվեց արդեն, միակին DJ-ն եք, դա մեծ համարձակություն պահանջող աշխատանք է։ Դժվար էր, սկզբում շատ դժվար էր, որովհետև մարդիկ չէին ընկալում, չէին հասկանում, ոնց կարող է հայ աղջիկը դառնալ DJ, բայց այնուհետև ես, քանի որ DJ-ությունը մի քիչ մարդկանց կողմից
անհասկանալի մասնագիտություններ, ես փորձեցի մարդկանց բացատրել և ցույց տալ իմ աշխատանքով, որ դա այնպիսի մասնագիտություն է, որը միայն դրական է ազդում ընդհանուր հասարակության վրա, լավ տրամադրություն, լավ ժամանց, և եթե նույնիսկ աղջիկը կարողանում է այդ մասնագիտությանը տիրապետել, ապա ինչու պետք է չանի այդ աշխատանքը։ Եվ այնուհետև արդեն դիջեյությանը ամրացան մնացած բոլոր այդ աշխատանքները, որոնք որ ես արդեն տանում եմ երկար տարիներ, ու բոլորը արդեն մեծ հարգանքով են ընդունում նաև, ոչ թե միայն սիրով, որովհետև իմ համար նաև շատ կարևոր էր, որ այդ ամենը ընկալվեր ճիշտ անկյունից, ոչ թե այնպիսի աղջիկ, որ շոու բիզնեսում է այսօր միայն և փորձում է մարդկանց պարզապես լավ ռիթմեր ներկայացնել, այլ նաև կատարում է հասարակական աշխատանք, որը համակցվում է դիջեյության հետ։ Եվ կարող եմ ասել, որ դա շատ լավ մեթոդ է նաև երիտասարդներին քարոզել ճիշտ գաղափարներ, որովհետև նրանք ավելի շատ ունակ են ուշադրություն դարձնել դիջեյի կարծիքին, որը նրանց համար շատ անգամ Facebook-ում ամենաակտիվ մարդն է, որ հետևում են, և դրա շնորհիվ ես կարողանում եմ այսօրով նույն առողջ ապրելակերպի քարոզը տանեմ։ Հայաստանում ինչպես է զարգանում այդ ակումբային կյանքը։ Հայաստանում շատ բուրն է, և մենք այսօրով ես լինելով Երևանի լավագույն ակումբներից մեկի տնօրեններից մեկը, կարող եմ ասել, որ այսօրով ուրբաթ շաբաթ օրերը անհնար է, որ մարդիկ, ովքեր որ ժամանակակից են, չգնան ակումբներ և իրենց ժամանցը այնտեղ չունենան։ Դա իրոք դարձել է մեծ պահանջարկ, ունի մեծ պահանջարկ, և ուրախ եմ, որ տարիներ անց մենք ունեցանք այսպիսի արդյունք, և ակումբային երաժշտությունը կարելի է լսել բոլոր տեղերում, բոլոր խանութներում, բոլոր ակումբներում, և նույնիսկ մեքենաներում կարելի է լսել հիմնականում 80-90% միայն ակումբային երաժշտություն։ Կարող եմ նշել, որ կոնկրետ ակումբային ժամանցը երիտասարդների համար կարող է այստեղ էլ Ստեփանակերտում էլ դառնալ շատ մեծ հաճույքի աղբյուր, և կոչ եմ անում բոլորին հետ չմնալ այս կյանքից նաև։ Հայաստանի Հանրապետությունում էլ, մեր մոտ, այսինքն Երևանում էլ, թե ձեր մոտ Ստեփանակերտում հաստատ կա այդ face control ասվածը, որը որ նաև երեք եղավ, ինչպես իմացանք, շատ-շատ մարդիկ էին փորձում մտնել ստենդալ, բայց քչերը կարողացան մտնել զուտ face control և dress code անցնելու պատճառով, այսինքն չանցնելու։ Եվ Երևանում նույնպես շատ խիստ ենք մենք մոտենում այս հարցին, որովհետև պարզ է, որ այս մթնոլորտը, այս միջավայրը իրենից ներկայացնում է այնպիսի մթնոլորտ, որտեղ որ դու չես կարող սովորական հագուստով, այսինքն սովորական հագուստով դու պետք է ուղղակի լինես համապատասխան տեսքով ներկայանաս, և ինչու ոչ, պետք է քո արտաքին ինչ-որ բաներով դու այդ մթնոլորտում համահունչ լինես։ Ու իմ մոտ անհնար որ օր լինի, որ ես այս տեսակի երաժշտությունը ժամերով չլսեմ։ Ես բնականաբար, քանի որ առողջ ապրելակերպ եմ վարում, ես ամեն օր մարզվում եմ բնականաբար այս երաժշտության տակ, քայլում եմ փողոցում նաուշնիկներով այս երաժշտությունը լսելով, պարզ է, որ աշխատում եմ հենց այս երաժշտության հետ, և ասեմ, որ ընդհանրապես ակումբային երաժշտությունը և ակտիվ երաժշտությունը առհասարակ ինքը շատ դրդում է, որ դու մի քիչ պոզիտիվ նայես կյանքին, ուրախ նայես, ժպիտով նայես, փորձես միշտ կերտես ավելի լավը, և ինձ տալիս է այս երաժշտությունը տեմպ, տալիս է լավատեսություն, որը որ իհարկե օգնում է նաև աշխատանքին, հետևաբար որպես կախվածություն սա դրական է ազդում, միևնույն թե միակ կախվածությունն է, որ մարդում կարող է դրական բալ տալ, քանստե ինչ-որ բացասական։ Ուղղակի չգիտեմ ինչքան կտևի, ես կարծում եմ մինչև կյանքիս վերջ ես սիրարված եմ լինելու այս երաժշտությանը, և առհասարակ լավ երաժշտությանը, ես չեմ կարող ասել, որ լսում եմ միայն ակումբային երաժշտություն, ես պաշտում եմ ջազ բլյուզ երաժշտությունը, սիրում եմ որակյալ էթնիկ երաժշտություն, և բոլոր գրեթե, բոլոր լավ ոճերը, մենակ չեմ սիրում, այդքան էլ մեծ սեր չունեմ ռոք երաժշտության, ինքը իմ վրա նեգատիվ է ազդում, իսկ ես ոչ մի նեգատիվ բան չեմ ընկալում, չեմ ընդունում։ Բարձ է, փաստորեն ակումբային կյանք, բարձր երաժշտություն ու վարգույն է, դրանք համար շատերի համար ժամանցի մի ձև է, իսկ ես համար արդեն սիրած աշխատանք։ Աշխատանք, կյանքի ձև,
Հա, ես ընդհանրապես փորձում եմ մեր երիտասարդներին, քանի որ չգիտեմ ինչից է, երևի գենետիկորեն է գալիս, որ շատ անգամ մարդիկ միշտ, այսպես ասած, լացակումած ինչ-որ տրամադրությունների մեջ են, և նույն էստրադան կարող ենք տեսնել անընդհատ ինչ-որ լացակումած սիրո մասին երգեր, ընդհանրապես վատ տրամադրություն, նամրոթած դեմքեր. Ես փորձում եմ այդ ամեն ինչը մի քիչ փորձել իմ կողմից այդ ամեն ինչին հակադիր բան անել, տալ ուրախ տրամադրություն, արագ ռիթմեր, գույներ, որը որ պակասում է նաև Երևանում։ Չգիտեմ, ինչքան եմ ստացում, ամեն դեպքում արձագանքներ կան, որ փորձում եմ ինչ-որ ձևով նաև այդ առումով դրական ազդել մարդկանց տրամարության վրա։ Դրանով երևի թե այդ վակսինատերմինը լրիվ տեղին է։ Այ Արուսիկ, նշեցիր, որ մի շարք հրավերներ ունես, հեշտությամբ ընդունեցիր հրավերը, ներկա գտնվել թեկուզ Արցախում կամ մեկ Արցախում գտնվելը իմ համար ցանկալի էր իհարկե, որովհետև ես այստեղ որպես DJ չէի ներկայացել դեռևս, և իմ համար շատ հետաքրքրական էր, և ճշտելով, որ իհարկե ես միշտ շատ նուրբ հեմ մոտենում այն հրավերներին և այն տեղերը, որտեղ որ ես պետք է ներկայանամ, որովհետև գումարի մեջ չի հարցը, այլ հարցը կարևորը որակն է, եթե որակով տեղ է այդ կազմակերպված այդ միջոցառումը, ես միանշանակ մասնակցում եմ, և իմանալով, ճշտելով, որ սա լավագույնն է Ստեփանակերտում, ես միանշանակ համաձայնվեցի, և նույնը նաև արտասահմանում, ես օրինակ Ամստերդամից, երբ ստացա այդ միջոցառման հրավերը, ճշտեցի հասկանալ, թե ինչ որտեղ է դա անցկացվում, և հասկանալ, որ դա Ամստերդամի լավագույն 5 ակումբներից մեկն է, միանշանակ նույնպես համաձայնվեցի, բայց եղել է օրինակ հրավերներ ուրիշ քաղաքներից, ես մերժել եմ, օրինակ Մարսելից է եղել մի անգամ, որովհետև դա այդքան ռեստորանատիպ տեղ էր, և իմ համար այդքան էլ ցանկալի չէր այդտեղ ներկայանալ։ Հետևաբար հրավերները մանրազնին հետևում են, ուսումնասիրվում են, և նոր եմ ընդունում։ Եվ նաև նույնը Երևանում կազմակերպած միջոցառումներն են, և հատկապես այդ կորպորատիվները, հարսանիքները, որոնց որ պետք է ներկայանաս միայն ամենավորակով կազմակերպված տեղերում։ Այդ քո աշխատանքային ժամը սկսվում է երեկոյան և ավարտում ուշ կեսգիշեր, ծնողներդ ինչպես են վերաբերում սրան։ Ծնողներս պրոգրեսիվ են բավականին, նրանք չեն փորձել երբևիցե ինձ ինչ-որ սահմանների մեջ դնել, վստահելով, ես երբևիցե չեմ, այսինքն, գիտեք ոնց, ծնողների եւ անվստահությունը շատ անգամ այն է, որ աղջիկը մանավանդ կարող է ինչ-որ սխալ, այսպես ասած, ճանապարով գնալ, բայց ես կյանքում, օրինակ, եթե վերցնենք սխալ որպես, ես կյանքում չեմ ծխել, չեմ խմել, որպես բարոյական կերպար միշտ եղել եմ ինչ-որ հատուկ, սենց նորմալ, և սա պարզապես իմ աշխատանքն է նախ, և այդ գիշերը նույնիսկ ուշ գալը ոչ մի ինչ-որ վատ բան իր հետ չի կրում, և թե միակ բան այն է, որ առողջությանն է ուղղակի պարզապես այդքան էլ ցանկալի չէ այդքան ուշ քնել, բայց մնացած բոլոր առումներով ես պահպանում եմ բոլոր այդ կանոնակարգը, ինչը որ նորմալ է յուրաքանչյուր ծնողի համար, և իմ ծնողները շատ ուրախ են, որ այսօրով ես հասել եմ ինչ-որ մի այնպիսի տեղ, որը որ ես ինքս եմ կերտել, և ուրախ եմ այսօրով իմ ունեցած կյանքով։ Եվ հայաստանյան DJ-ների մասին ինչ կասենք, ասեք, ում հետ եք համագործակցել։ Կարող եմ ասել, որ օրինակ Սերժոյի հետ ենք մենք իրականացրել տարբեր աշխատանքներ, նու այս վերջինը եղավ Գոհարի Կիլիկյայի ռեմիքսը, մինչ հետ էլի մի քանի DJ-ների հետ իրականացրել ենք տարբեր աշխատանքներ, նույն Սոֆի Մխիանի հետ աշխատող Լազարոյի հետ 10 ռեմիքսներ ենք իրականացրել, որն էլ որ ես հենց Ամստերդամ կներկայացնեմ, և Երևանում DJ-ները բավականին որակով են, պարզապես վատն այն է, որ նրանք չեն կարողանում իրենց երաժշտություն ներկայացնել նաև Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Երբևէ ցանկություն չեք ունեցել հենց ձեր մասնագիտությամբ աշխատել կենսաբան, այո։ Ասեմ, որ ես պաշտում եմ իմ մասնագիտությունը, առհասարակիտությունը, իմ հայրիկը ֆիզիկոս է, և մայրս էլ նկարչուհի է, և այնպես է ստացվել, որ այդ նատյուրմորտների ու ֆիզիկայի խառնուրդը ստացվեց, որ ես սիրարվեցի կենսաբանությանը,
Եվ մանկուց երազել եմ դառնալ կենսաբան, եւ նաեւ դասախոսներն էլ էին շատ տխրում, որ ես չեմ կարողանում շարունակեմ իմ ուզած ձևով իմ մասնագիտությունը, որովհետեւ Հայաստանի Հանրապետություն չկա գենետիկա, աստված գիտությունը, չկա ոչ մի լաբորատորիա, որտեղ որ հնարավոր է այդ անել, իսկ ամբողջ աշխարհում դա համարվում է համար առաջին մասնագիտությունը այսօր որպես գիտություն։ Եվ ես աշխատել եմ միայն համալսարանի տարիներին լաբորատորիաներում, եւ այսօրով իմ մասնագիտությունից միայն մենն է մնացել, որ ես զբաղվում եմ որոշակի կրթական այդ գործերով, երիտասարդներին ներկայացնում եմ որոշակի կարևոր ծրագրեր, եւ բացի դրանից իմ ֆիրմայի անունը լաբորատորիա է, մենակ է մնացել։ Ինչով է զբաղվում ձեր ընկերությունը։ Հա, իմ ընկերությունը զբաղվում է միջոցառումների կազմակերպմամբ, հասարակական գործունեություն, բարեգործություն, եւ նաեւ այսօրով շատ ժամանակակից է Հայաստանի Հանրապետություն գրեթե բոլոր միջոցառումները, հարսանիքները անց են կացվում դիջեյներով, եւ մենք ներկայացնում ենք նաեւ այդ ծառայությունը, մատուցում ենք հարսանիքների ժամանակ դիջեյներ ենք ներկայացնում։ Եւ բացի իհարկե միջոցառումներից անպայման ուզում նշել նաեւ հասարակական գործունեությունը, ես դա արդեն առանձին եմ անում, ոչ այդ կոլաբորատորիայի հետ։ Իրականացնում եմ առողջապլակերպի քարոզ խելու դմրամիջոցների դեմ արդեն մոտ 5 տարի, եւ նաեւ ձիահի դեմ պայքար, տարածման հետ կապված պայքար, ամեն տարի իրականացնում եմ մեծ ծրագիր, եւ այս տարի ընտրվել եմ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը ՄԱԿ-ի գրասենյակի կողմից եւ բարի կամքի դեսպան որպես այսպեսին, այդպես, եւ իրականացնում ենք բազմաթիվ ծրագրեր, նաեւ դա ոչ թե դասավանդում, այլ նաև տրեյնինգներ եմ իրականացնում համալսարաններում, նաև մանկատների համար բարեգործական միջոցառումներ, Պարքևի ժպիտ է կոչվում ակումբում, ի դեպ կարող ենք նույնիսկ այս պրոյեկտը անել Ստեփանակերտում, եթե նմատիպ միջոցառումման պահանջ լինի, ակումբում կազմակերպում ենք միջոցառում, եւ մուտքի գումարի փոխարեն մարդիկ վերում ոչ թե տալիս են մուտքի գումար, այլ վերում են տարբեր գրենական պիտույքներ, խաղալիքներ, շորեր եւ այն եւ այլն, եւ այդ ամենը մենք հավաքում ենք, եւ այնուհետեւ ես այդ ամենը թիմի հետ միասին իրականում ենք մանկատներ կամ հիվանդ երեխաներին, եւ տեղում նաեւ շոու ենք փոքր կլոուններով, ինչ որ ուրախ հետաքրքիր խաղեր ենք իրականացնում, այդ նվերներ տալիս ենք, եւ նաեւ սեմինար ենք իրականացնում առողջապլակերպի եւ նաեւ երեխաների իրավունքների հետ կապված, եւ շատ ուրախ կլինեմ, եթե նույն այս միջոցառումը այստեղ իրականացնենք, ես մեծ սիրով կգամ եւ կմասնակցեմ։ Խորհրդարանական ընտրությունները քո անունն էլ, այ երբ Շուշան Պետրոսյանի անունը հայտնվեց պատգամավոր դառնալու ցուցակում, նաեւ քո անունն էր այդտեղ տարածված էր, շեշտվեց, այո, որ դու էլ ես ցանկություն հայտնել, որպեսզի ՀՀԿ-ական դառնաս, այսպես ասած։ Ճիշտ էր դա, թե պարզապես որ էր։ Դա բամբասանքի տարբերակով էր տարածվել, եւ ես պարզապես մի օր ստանում եմ զանգ, եւ ասում են, որ գրված է, որ դու ՀՀԿ համամասնական ցուցակում ես, այսինքն ոչ թե այսքան էլ իմ ցանկությունն է եղել, այլ իրենք են նշել ինձ իրենց ցուցակում, եւ դա իմ համար շատ տարօրինակ թվաց, որովհետև նմանատիպ բան չգիտեի ես, որ կարող է լինել, եւ այնքան տարածված բամբասանքները, որ արդեն ես էի կասկածում, որ այս ցուցակում միգուցե կամ, բայց իրականում նմանատիպ բան չէր կարող լինել, որովհետև ես դեռ կուսակցական չեմ, չնայած որ հարում եմ ՀՀԿ-ին գաղափարախոսությամբ եւ ամեն ինչով, եւ պարզապես այս ամենը երևի թե շատ նրանից ստացվեց, որ ես շատ բուրըն ընդդիմադիր էի, եւ այդ շրջանում ամեն ինչ փորձում էի անել, որպիսի խանգարեի ընդդիմադիր կողմին, եւ բացի դրանից իհարկե որ հասարակական գործունեություն եմ ակտիվ տանում, եւ եթե դա էլ ինձ այսպես ասած առիթ ստեղծեց, որպիսի մարդիկ կասկածեն, որ միգուցե ես նաեւ պատգամավոր եմ ուզում դառնամ, չնայած որ քաղաքական որոշակի ամբիցիաներ ունեմ, եւ ինչու ոչ 4 տարուց միգուցե նմանատիպ բան լինի, եւ հնարավորություն ունենան մեր հայրենակիցները նաեւ ինձ ձայն տալ։ Բայց դարիևս դա որոշակի չէ։ Չորս տարվա մեջ արդեն կարողանաս կողմ որոշվել։ Հետաքրքիր է, Արուսիկ, խոսենք նաև նախասիրություններից, ուրիշ էլ ինչ նախասիրություններ ունես։ Իմ նախասիրություն
ամենավառ, սենց որ կարելի ասել, դա գիտությունն է, որը որ ես հիմա հերվացել եմ, բայց միշտ հետևում եմ նորություններին, որպես հոբի կարող եմ ասել, որ այդ դոկումենտալ ֆիլմերն եմ հավաքում, որը որ գիտությանն է վերաբերվում, պատմությանն է վերաբերվում, ինչպես սկզբում ասեցի, ես պաշտում եմ բնությունը, գիտությունը եւ իմ նախասիրությունները ֆիքսված են հենց այդ ուղությամբ եւ իհարկե երաժշտությունը։ Եվ ես փորձում եմ ինձ շատ ուղություններով չբաժանել եւ կենտրոնանում եմ հենց այդ սիրած աշխատանքի վրա եւ որն էլ որ նաեւ ինձ նախասիրություն է, այսինքն ինչպես ասել է մեծն փիլիսոփաներից մեկը, պետք է ընտրել այն աշխատանքը, որը որ քո համար սիրած հոբի է եւ երբեք դու չես հոգնի այդ աշխատանքից, եւ դրա համար ես շատ եմ աշխատում իրականում։ Եթե օրը 16 ժամ եմ աշխատում եւ ձեր հարցն էլ եթե հենց պատասխանել այն է, որ իմ նախասիրությունը իմ աշխատանքն է։ Իսկ կյանքի կարգախոս ունեք։ Լինել ավելի լավը, քան երեկես։ Ու ոչ թե ինչ-որ բանին դրթված, ինչ-որ մեկի նմանվել, այլ դու քո վրա աշխատես, լինես ավելի լավը։ Եվ քո հաջողության գրավականը։ Հենց դա։ Հենց դա, որ ես ամեն օր աշխատում եմ, երբևիցե չեմ կանգնում նույն տեղում, փորձում ավելի շատ բան անել եւ երբևիցե չեմ ասում, որ ես շատ բան եմ հասել, ընդհակառակը ես միշտ նեղվում եմ, որ ես չեմ հասցնում շատ բան ավելի անել։ Դա իմ երբևիցե դեպրեսիայի միակ պատճառն է, որ ես չեմ հասցնում իրականում իմ օրվա մեջ տեղավորել այն աշխատանքը, ինչ որ ես կուզեի ավելի շատ անել։ Շատ լավ, որ ունես այդքան ուժ եռան եւ պատրաստ ես ավելին։ Դա միակ բանը ձեզ ասեմ գաղտնիքը եւ նաեւ մեր հեռուստադիտողներին, որ բոլորիդ էլ խորհուրդ եմ տալիս առողջապահելակերպով ապրել, հետեւել ճիշտ սնունդին, սպորտով զբաղվել, վատ սովորությունները միանշանակ թողնել եւ այդքան էլ որ դա մարկանց, այսպես ասած, թելադրվում է եւ դա բիզնեսի ձև է ուղակի, այդ ված սովորությունները գովազդվում են ցավոք սրտի, ես կարող եմ ուղակի բոլորին խնդրել, որպիսի չգնաք այդ հոսանքով եւ սիրեք ձեզ, սիրեք ձեր մարմինը, օրգանիզմը եւ այդ ժամանակ դուք կունենաք այդ ամբողջ էներգիան, որպիսի կարողանաք զբաղվել սիրած գործով։ Պաստորեն բացահայտվել բոլոր գաղտնիքները։ Այո, այո, դա է գաղտնիքը։ Եվ վերջում Արուսիկ, հետաքրքիր է, դու ինչպես կուզենայիր, որպեսզի հիշվես հասարակության կողմից։ Որպես մարդ, ով որ փորձում է ինչ-որ չափով դրականորեն ազդել մարդկանց կյանքի վրա, մի քիչ դա մեծ է ասված, կոնկրետ ես անում եմ այն, ինչ իմ ուժերի մեջ է, դա լավ ժամանցն է մեկ, և երկրորդը ինչ որ ձևով նաև հասարակական գործունեության DJ-ի հիշվես թե որպես DJ-ի, ով որ իրականացնում էր լուրջ հասարակական գործունեություն։ Այդքանը եւ կարծում եմ, որ հիմիկվա այս իմ տարիքի համար եւ մոտակա տարիների համար դա լինելու է իմ միսիան։ Դե ինչ Արուսիկ, հետաքրքիր է լսել քեզ։ Շնորհակալություն քեզ, նույնպես շնորհակալություն, որ ընդունեցիր մեր հրավերը կարճ ժամանակահատվածում Եկար Արցախ, բայց այնուամենայնիվ հասցրեցիր գալ մեր տաղավար եւ հետաքրքիր հարցազրույց տալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ եւ ես մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում ստենդալ ակումբին եւ հույսով եմ, որ հաջորդ անգամ, երբ գամ այստեղ եւ նվակեմ, ներկայացնեմ, նաեւ մեր սիրելի հեռուստադիտողներ նույնպես կներկանան այնտեղ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հարցազրույցի համար եւ պետք է նաեւ շնորհակալություն հայտնել մեր նկարահանումներին աջակցելու համար մեր գործընկերոջը Viaggio ռեստորանային համալրին։ Ազատ անկյուններ եթերում կհանդիպենք։